Սիրելի հայրենակիցներ, Երևանի սրտում են գտնվում, կենտրոնում։ Գարշահոտությունը աննկարագրելի է, տեսնում եք, որ Սան Մաքրում չի իրականացել, աղբից էդ Շիրան ենքան է ծորացել, որ արդեն ճանճերն ու մոծակները հավաքվել են վրեն։ Այստեղ ահռելի քանակությամբ ճանճեր կան, գարշահոտության մասին չեմ կարողանում էլ նկարագրել, աղբահանությունն էլ պարզ է, որ չի իրականացվում։ Երևանում քաղաքային իշխանությունը աղբահանության ու սանմաքրման հիմնարկը դարձրեց քաղաքապետարանի ենթակայությամբ, ազատեց այդ հիմնարկին հարկերից ու դուրքերից, միևնույն է, չկարողացան մաքրել քաղաքը աղբից, սանմաքրման մասին էլ չեմ խոսում, գումարները դուրս են գրվում սանմաքրում անելու համար, բայց Երևան քաղաքում աղբը չեն թափում, ուր մնաց թե սանմաքրում անեին։ Հետո էլ խոսում են աֆրիկյան և այլ հիվանդությունների մասին։ Այս իշխանությունները իրենց աղբը չմաքրելով, քաղաքը թողնելով այս կեղտոտ վտանգավոր էպիդեմիոլոգիական վիճակում, սանմաքրումը չապահովելով, իրենք են ստեղծում տարբեր ախտածին և հիվանդաբեր բոլոր հնարքները։ Իրենք են ստեղծում այդ նախադրյալները հիվանդությունների համար, իրենց հեռացումն է պետք միայն ապահովել, աղբն էլ կհեռացնենք, իրենց հեռացումից հետո, սիրելի հայրենակիցներ, ես ասել անձ դեմքը Երևան քաղաքում։